Ուրեմն խոսքս այսպես եմ վերնագրել. Եթե կարող ես հավատալ. Մարկոսի ավետարանից մի հատված կարդամ, 9-րդ գլխից, 13 համարից. Ուրեմն սրանից վերև խոսում է, որ Տերը երեք աշակերտների հետ սարից իջավ, այլակերպվեց, չէ՞, հիշում եք նրանց առաջ, խոսում է, որ իջավ, ասում է, և երբ որ եկավ աշակերտների մոտ, նրանց չորս կողմովը շատ ամբողջ տեսավ, և դպիրներին, որ նրանց հետ վիճում էին, և շուտով բոլոր ժողովուրդը տեսնելով նրան շատ զարմացան, և առաջ վազելով նրան բարևում էին, և նա հարցրեց դպիրներին, ինչ էիք վիճում նրանց հետ, և ժողովրդի միջից մեկը պատասխանեց և ասեց, «Վարդապետ, իմ որդին քեզ մոտ բերի, որ համր ոգի ունի, և որտեղ որ նրան հասնում է, գետնով է տալիս նրան, և փրփրում է, և ատամները կրճտում է, և ցամաքում է, և քո աշակերտներին ասեցի, որ հանեն նրան, բայց չկարողացան, նա էլ պատասխանեց և ասեց նրան, «Ով անհավատ ազգ, մինչև երբ պիտի ձեզ հետ լինեմ, մինչև երբ պիտի ձեզ համբերեմ, նրան ինձ մոտ բերեք, և նրան բերին նրա մոտ, և նրան որ տեսավ, շուտով ոգին թափահարեց նրան, և նա գետին ընկած թավալում էր փրփրելով, նրա հորը հարցրեց, քանի ժամանակ է, որ այդ եղավ դրան, նա էլ ասեց, երեխայությունիցը, և շատ անգամ էլ կրակի մեջ գցեց, և ջրի մեջ, որ դրան կորցնի, սակայն եթե մի բան կարող ես, օգնիր մեզ, գթալով մեզ վրա։ Հիսուսն էլ նրան ասեց, այն, եթե կարող ես հավատալ, ամեն բան կարելի է հավատացողին։ Եվ շուտով տղայի հայրն աղաղակեց և արտասուքով ասեց, հավատում եմ Տեր, իմ անհավատությանն օգնիր։ Եվ երբ որ Հիսուսը տեսավ, թե ամբոխը դիզում է, պիղծ ոգուն սաստեց և ասեց նրան, համր և խուլ ոգի, ես հրամայում եմ քեզ դրանից դուրս եկ, և այլևս դրա մեջ չմտնես։ Եվ նա աղաղակելով և սաստիկ թափահարելով նրան դուրս եկավ, և նա մեռելի պես եղավ, մինչև որ շատերն ասում էին, թե մեռավ։ Եվ Հիսուսը նրա ձեռքից բռնեց, վեր կացրեց նրան, և նա կանգնեց, և տալիս է իր հորը։ Պատմությունը, հետաքրքիր պատմությունը, ուրեմն հաստացի էստեղ տեսնում ենք մի հատ շատ բարդ վիճակ այս մարդու համար, որի տղան, ասում է, համր ոգի ուներ, դիվահարվում էր, և ասում է, բերել էր աշակերտների մոտ, աշակերտները չկարողացան այդ խնդիրը լուծեն, և երբ որ եկավ Հիսուսը մոտեցավ, այս մարդը մինչև այդ վեճ էր գնում դպիրների հետ, և երբ որ Տերը հարցրեց, ինչ էիք վիճում, այս մարդը առաջ եկավ և իր խնդիրը ներկայացրեց, բայց Տերը այստեղ հանդիմանեց, ասեց, ով անհավատ ազգ, մինչև երբ պիտի ձեզ հետ լինեմ, մինչև երբ պիտի ձեզ համբերեմ։ Երբ որ նայում ես մարդկանց հետ տարբեր ժամանակներ լինում, երբ որ առիթալում խոսում ենք, շատ անգամ մարդիկ հավատքը այդքան չեն կարևորում, և իրանց աշկին փոքր բան է երևում, երբ որ մեծ, ասենք, դժվարություններ ունենում, խնդիրներ են ունենում, մարդկանց հետ խոսում ենք, վկայում ենք, որ Քրիստոսին հավատա, Քրիստոսին ընդունի, Քրիստոսի խոսքին նայի, դու երբ որ հավատքից ես խոսում, մղում ես հավատալու, քո ասածները իր աչքին փուչ բան է երևում, ոնց որ օդի խոսք ասես, բայց վերջապես քրիստոնեության մեջ, աստվածապաշտության մեջ հավատքը առաջնային տեղ է գրավում, շատ կարևոր և առաջնային տեղ է գրավում, և մինչև անգամ Սուրբ գրքում, երբ որ վկայում է հավատքի մարդկանց մասին, օրինակ Եբրայցիների 11-րդ գլխում, երբ որ խոսում է հավատքի մարդկանց մասին, տարբեր մարդկանց հետ հավատքի պատմությունն է պատմում, Ենովքին էլ է հիշում այդտեղ, Ենովքի մասին վկայում է, որ ասում է, Ենովքը Աստծո հետ վարվեց, Աստծո հետ քայլեց, հավատքի մարդ էր, և ասում է, չէր գտնվում,
Աստված վերցրել էր նրան, մահ չէր տեսել, վերցրել էր երկինք, եւ ասում է, եւ վկայվեց Ենովքի մասին, որ հաճելի էր Աստծուն, Ենովքը Աստծուն հաճելի մարդ էր, բայց հենց շարունակության մեջ Եբրայցիների 11-րդ գլխի 6 համարում ասում է, բայց առանց հավատքի անկարելի է հաճո լինել Աստծուն, հնարավոր չի, անկարելի է հաճո լինել Աստծուն, որովհետև ասում է, Աստծուն մոտեցող պետք է հավատա, թե Աստված կա, եւ թե իրեն խնդրողներին վարձահատույց կլինի, սա կարևոր փաստ է, եթե հավատք չունես Աստծո նկատմամբ, առաջի պայմաններից է աստվածապաշտության, քրիստոնեություն, եթե հավատք չունես, անհնար է Աստծուն հաճելի մարդ լինես, դու իրականության մեջ դու չես էլ կարող Աստծուն հաճելի բաներն անել, որովհետև եթե չես հավատում Աստծո ասածին, բնականաբար չես էլ մղվելու հավատքի գործողությունների, հավատքի քայլերի, հավատքը շատ կարևոր տեղագրավում, եւ ասում է, հավատացողները այսպես պիտի ասեն, որ Աստված կա եւ իրեն խնդրողներին վարձահատույց կլինի, այսինքն հավատալով խնդրում ես, գործ ես կատարում, հավատքը, հավատալը գործ է, եւ ասում է, պիտի հավատաս եւ Աստված էլ վարձահատույց կլինի, Աստծո ասածին հավատալու մասին է խոսքը, իհարկե գիտեք, բայց այստեղ տեսնում ենք, Տերը հանդիմանեց, ով անհավատ ազգ, թեկուզ ես մարդներ մոտեցել իրա խնդրով, բայց Տերը ընդհանուր, անհավատ ազգ, մինչև երբ պիտի ձեզ համբերեմ, մինչև երբ պիտի ձեզ հետ լինեմ, ասենք հասկանում ես, որ անհավատությունը, գիտեք, կարծես Աստծո համբերության վրա խաղա մարդ, անհավատության պատճառով մարդը խաղա Աստծո համբերության հետ, եւ շարունակության մեջ իրականում սա շատ մեծ խնդիր էր, Տերը ասեց, ինչքան ժամանակ է, ասեց երեխայությունից, մանկուց էս խնդիրը կա, եւ ասում է, շատ անգամ երբ որ հասնում է նրան, կրակի մեջ է գցել, ջրի մեջ է գցել, որ սպանի, կորցնի, բայց ողորմություն է եղել, Աստուծո ողորմություն եղել է, չի մահացել այդ երեխան, եւ հետաքրքիր է ծնողի ապրումները, ասում է, սակայն եթե մի բան կարող ես օգնի, մեզ ասում է, գթալով մեզ վրա, եթե մի բան կարաս մեզ օգնի, եկան մարդիկ շատ անգամ Աստծո հետ այսպես վերաբերմունք ցույց են տալիս, սրանք օրինակներ են, որ մեզ համար գրված են, բայց մարդը շատ անգամ այսպես է հարցերին մոտիկ անում, Աստծուն չճանաչելու, չհավատալու պատճառով այսպեսի մոտեցում է ցույց տալի, բայց տեսնենք Տեր Հիսուսի պատասխանը, ասում է, եթե կարող ես մի բան կարող ես, կարաս մի բանով օգնես, մի բան կարող ես օգնի մեզ գթալով, Տեր Հիսուսն ասեց, հիմա տիրոշ պատասխանը հետաքրքիր է, ասում է, եթե կարող ես հավատալ, ամեն բան կարելի է հավատացողին, այստեղ արդեն խնդիրը հավատացողի մեջ է, եթե կարող ես հավատալ, ամեն բան կարելի է հավատացողին, եվ մարդու այս ծնողը դեսեք ոնց է ասում է, ասեց, հավատում եմ Տեր, կարծես ինձ պատասխանը տալի, ուզում է շուտ իր խնդիրը լուծվի երեխեն այդ վիճակի մեջ, ասում է, երբ որ բերեցին այդ վիճակի մեջ շուտ խնդիրը լուծվի, բայց այդ հասկացավ, ասում է, հավատում եմ Տեր, ուզում է խնդիրը լուծվի, շատ անգամ երբ որ դու մարդկանց հետ խոսում ես, ինչու իր դժվարությունը պատմում է, ներկայացնում է, մղում ես տիրոջը հավատա, Քրիստոսի ասածին հավատա, ասում է, հավատում եմ, հասկանում ես, ուզում է այդ նեղությունից դուրս գա, այդ դժվարությունից ժամ առաջ, որ վարկյան առաջ դուրս գա, բայց այս մարդը ավելի անկեղծություն ցուցաբերեց, ասեց, հավատում եմ, բայց օգնի, օգնի իմ անհավատությանը, օգնիր իմ անհավատությանը, Տերը մեզ օրհնի, իրոք մեր հավատքը, ասենք շատ անգամ առիթներ լինում է, տեսնում ենք բժշկվելու տեղ ունի, բժշկվելու տեղ ունի, աճելու տեղ ունի, որովհետև լինում է դեպքեր, երբ որ մարդկանց հետ, ասենք հիվանդ է, չէ, խոսում ես, որ հավատա Տերը կարողություն ունի քեզ բժշկելու, կամեցողություն ունի, հասկանում ես, գիտի, որ Տերը կամենում է, կարողություն ունի, բայց եթե ասում ես, մի հավատքով խնդրենք, վստահ ես, որ Աստված կբժշկի, չի կարողանում հավատա, տեսնում ես, որ պակասություն ունի, Աստված մեզ օրհնի, սենց դեպք մի անգամ
ականատես է, հա, ճիշտ ասած, այս դեպքի նման մի առիթով մի տեղ էինք հավաքված, առիթ էր ինչ-որ տեղ գործի էինք, աշխատում էինք մի հատ, տենց երեխա կար 7-10 տարեկան մոտավորապես, մոտիկանում էր անընդհատ այդ գործիքներին, սենց գտնում էր բաներ անում, հասկանում ես, կվնասի էլի, տեղ աշխատողներից ասում են, ապեր ասում են, մի կպի էլի կպչասնես, տենց չէ, չի լսում, կարծես չի լսում այդ երեխեն, անընդհատ ուզում ենք կպնի, վնաս տա, ասում ես մեկ էլ այդ պահին, որ տեսանք շատ բան անում, մեկը ասած ձեռքից բռնեց, նայեց աշկերին, ասաց խելոք մնա, ասաց կպչացնես, ասում ասաց նայեց աշկերին, ու ընկավ գետնին, ընկավ գետնին սկսեց սենց վիճակ լինել, ծնողները խառնվեցին, եկան, հավաքվեցին, ինչ եղավ էս երեխուն բան, մեկ էլ հայրը գրկեց երեխուն տարավ, ես էլ դուս եկա, ասենամ, ես ինչ խնդիր է եղել, էլի, մեկ էլ հայրը սենց առանձին գրկել, այդ մարդկանցից հեռու, լացումը, ասում է, այ բալա, բայց է գիտեի, ես խնդիրը քո մոտ վերացել է, աստոն ես դժվարություններ ու մանկություններ, առիթ եղավ, հետը խոսացի, մեկ էլ ասեց, ես եմ մեղավոր, ասեց, մղեցի, որ աստուն հավատա, Քրիստոսին դառեք, ապաշխարեք, կանչեք տիրոջը, ողորմություն, խնդրեք թող դարձի եկեք Տերը ձեզ ողորմիների, ես հարցն էլ կար Աստված լուծի, ասեց ես եմ մեղավոր, ամլացում ամ ասում ես եմ մեղավոր, ասում մեր տանը առաջ ժողովներ է եղել, մենք Աստուն հավատացող մարդիկ ենք եղել, թողել ենք Տիրոջը, ես հասկանում եմ, որ սի մեղքի պատճառով այս խնդիրը, ու նաև հետաքրքիր բան ասեց, ես խոստանում եմ Աստուն, որ ես կգամ Տիրոջ ճանապարհի մեջ, ու էլ դրանից հետո չտեսա ինքը Երևանից էր, չիմացա էլ ինչ եղավ, ինչ չեղավ, բայց ամենայն դեպս այդ մարդու որոշումը ընտրությունները, ու ինքը պատմեց ճիշտ ասած իր կյանքից ինչեր է արել, ինչ դժվարություններ, բայց Աստված ողորմություն անի, իրոք հետաքրքիր է, ես մարդու անհավատություն, ասում է, օգնի իմ անհավատության, հասկանում է, խնդրեմ, ես չգիտեմ իր խնդիրը ինչու՞ էր, բայց այդ մարդու այդ դեպքը, որ կատարվեց, ես այդ մարդու վիճակը տեսա, հասկացա, որ ինքը գիտակցեց, որ այս խնդիրը իմ մեղքի պատճառով ասեց, Աստված մեզ օրհնի, եւ այո, կարևոր բան է, հիշում եք, ասենք շատեր այդ բժշկի գնացած կլինեք, երբ որ բժշկի են, չէ, մարդիկ գնում տարբեր հիվանդություններով, բժշկի առաջին հարցերից ասում է, ինչքան ժամանակ այս քո մոտ այս երևույթը, ասում է, օրինակ ասում է, այսքան տարի է կամ մանկությունից է բժշկը, օրինակ քրոնիկական այստեղ դժվարական բժշկություն այս հարցում չի կարողանական, որ լսում են մանավանդ իծնե է, ասենք, ասում են, չէ, անզորը բժշկություն է, խնդիրը չի կարա լուծի, բայց Տեր Հիսուսի համար այդ խնդիրը չկա, Տիրոջ համար ոչ իծնե հիվանդ, օրինակի համար ոչ ձեռքբերովի ինչ-որ մի խնդիր դժվարություն կա, պարտադիր չի հիվանդությունի, տարբեր տեսակ դժվարություններ կա, որ իրոք չեն լուծվում այդ խնդիրները մեր կյանքում, մեր հենց թերահավատության պատճառով, անհավատության պատճառով, եթե մարդը կարողանա Աստծո խոստումներ ճարելով, իր խնդրի հետ կապված, Աստծո խոստում ճարի, դրա վրա հավատք դնի, վստահ լինի, իհարկե հավատքը գիտեք, համոզմունքը, համոզմունքը, որի հիման վրա դու քայլ ես կատարում, երբ որ Աստված Աստծո խոսքն ես կարդում, համոզված լինելով, երբ որ հավատքով ընդունում ես, համոզված լինելով ես քայլ կատարում, աղոթքանում կամ ինչ-որ մի հատ ուրիշ հավատքի քայլ կատարում, այո, այդ համոզմունք պիտի ունենալով դիմես Աստծուն, Քրիստոսին, եւ Տերը ողորմություն կանի իր խոստումի համեմատ, եթե կարող ես հավատալ, ամեն բան կարելի է հավատացողին, եւ մի համար կարդամ Եսայի մարգարեության մեջ 7-րդ գլխում մի հատ սենց դեպք կա, ուրեմն Երուսաղեմը, հիշում եք, այդ ժամանակ բաժանված էր երկու մասի, Իսրայել, Հուդա, եւ Երուսաղեմի վրա հարձակվել էր Իսրայելը եւ ասորիներից մի թագավոր, հարձակվել էին եւ խնդիր կար, դժվարություն կար, կործանման վտանգ կար այդ ժողովրդի համար, եւ հենց այդտեղ վկայում է 7-րդ գլխից, որ կարդա, ես ընդհանուր չեմ կարդա, ասում է, չար խորհուրդ է հնարել քո, չար խորհուրդ է խոսել, խորհել քո մասին, եւ նրանց խորհրդը, վեր գնանք Հուդայի վրա, 6 համարից եմ կարդում, եւ ահաբեկ անենք նրան, եւ նվաճենք նրան մեզ համար, եւ նրա մեջ թագավոր դնենք, տաբելի որդին,
Բայց ասում է Տերը այսպես է ասում, պիտի չհաստատվի եւ չկատարվի այդ։ Էլի որոշ բաներ է խոսում եւ իննը համարում ասում է, եթե չհավատակ, հիրավի չեք մնա։ Եթե չհավատակ, հիրավի չեք մնա։ Տիրոջ խոսքին պիտի հավատային, թեկուզ չար խորուրդ խորել էր, սենց ծրագրեր են մշակել, այսպիսի բան պիտի անեն, գնանք տիրենք, ահաբեկ անենք, վախեցնենք, մեր ուզածին դնենք, մեր ուզած դրվածքը լինի եւ այլ եւ այլ, ասում Տերն ասել է չի հաստատվի։ Բայց նաեւ այս խոսքն ասում, եթե չհավատակ, հիրավի չեք մնա։ Հավատալ է պետք տիրոջ ասածներին եւ Տերը մեզ ուրնի Եբրայցիների համարն էլ հիշեցնեմ, այնտեղ որ ասում է Աստծո մոտեցողը պետք է հավատա։ Թե նա կա եւ թե իրեն խնդրողների վարձատուց, այսինքն պետք է բառը, գիտեք ինչ ոնց է ցույց տալիս, այսինքն պարտադիր պայման է։ Հավատալը պարտադիր պայման է։ Եթե կարող ես հավատալ, ամեն բան կարելի է հավատացողին։ Թող Աստված մեզ օրնի, ժողովուրդ ջան։ Ուզեմ աղոթք անենք, խնդրենք, նախ սա շնորհք է, հավատքը Աստծո շնորհք է, որ Տերը տվել է, որ հավատալով կարողանանք մոտենալ, մեր խնդիրները բերել, թեկուզ մարդկանց աչքին սա փոքր բան է երևում, բայց հավատալու պատճառով մեծ մեծագույն խնդիրներ կարող լուծվի։ Եվ Տերը կամենում է, որ իրան մոտեցողը հավատքով մոտիկանա։ Այդ փոքր տվածող բանով լուրջ մեծ խնդիրներ կարող են լուծվել։ Աստված օրհնի մեզ, խնդրենք աղոթք անենք Տիրոջը, ողորմություն խնդրենք, թող Տերը մեր հավատքը բժշկի, անհավատությունը ներ, ինչքան որ ասենք ցուցաբերել ենք տարբեր պարագաներում, խնդրենք Աստծո ողորմություն, որ լեցուն հավատքով մոտիկանանք Տիրոջը։ Չի ասում մոտեցեք նրան լեցուն հավատքով, էլի Եբրայցիների թղթում ասում է ձեր սուրբ սրտով, մաքուր խշմտանքով, լեցուն հավատքով մոտեցեք Աստծո։ Աստված օրհնի բոլորիդ, աղոթք անենք, խնդրենք Տիրոջից ողորմություն եւ զղջանք, եթե Տերը հավատություն պակասություն ունենք նաեւ։ Իհարկե շատ հարցերում ունենք, այս մարդուն ման անկեղծ լինենք, ասենք Տեր օգնի իմ անհավատությանը։